Քաղաքաշինության հողի վերահսկողության վարչությանը վարչական շրջանների ղեկավարներին հասարակական կարգի պահպանության ծառայության հսկողական համարի 70 կատարման ժամկետ յուրաքանչյուր շաբաթ։ Պարոն Ավինյան, հաշվետու ժամանակահատվածում Երևան քաղաքում ընթացքում գտնվող բազմաբնակարան բնակելի շենքերի եւ այլ օբյեկտների շինարարական աշխատանքների նկատմամբ վերահսկողություն իրականացնելու արդյունքում կազմվել է թվով 36 արձանագրություն։ Քաղաքաշինության եւ հողի վերահսկողության վարչության կողմից 9, հասարակական կարգի պահպանության ծառայության կողմից թվով 20 եւ մեկական վարչական շրջանների ղեկավարների աշխատակազմերի կողմից, դրանք Աջափնյակ, Արաբկիր, Դավթաշեն, Էրեբունի, Կենտրոն, Մալացիա Սեբաստիա եւ Քանաքեր Զեյթուն վարչական շրջաններն են։ Նախորդ շաբաթվա ընթացքում կազմվել էր թվով 35 արձանագրություն։ Այս շաբաթվա ընթացքում կազմված 36 արձանագրությունից 19 արձանագրությունները ապուրնի շինարարությունների կառուցման եւ հողազավթումների դեպքերն են, 17 արձանագրությունները շինարարական հրապարակների համար սահմանված պայմանների չպահպանման դեպքերն են։ Հաշվետու ժամանակահատվածում իրականացվել է թվով 15 քանդման աշխատանքներ, որից Աջափնյակ վարչական շրջանում վարչական շրջանի ղեկավարի աշխատակազմի կողմից թվով 2-ը, թվով 1-ը Դավթաշեն վարչական շրջանում հասարակական կարգի պահպանության ծառայության կողմից, թվով 4-ը Էրեբունի վարչական շրջանում, որից 3-ը հասարակական կարգի պահպանության ծառայության կողմից, 1-ը վարչական շրջանի ղեկավարի աշխատակազմի կողմից, 3-ը կենտրոն վարչական շրջանում վարչական շրջանի ղեկավարի աշխատակազմի եւ հասարակական կարգի պահպանության ծառայության կողմից, որից 2-ը քաղաքապետի համապատասխան որոշումների համաձայն, 2-ը Մալացիա Սեբաստիա վարչական շրջանում հասարակական կարգի պահպանության ծառայության կողմից, 1-ը Նորնորք վարչական շրջանում եւս հասարակական կարգի պահպանության ծառայության կողմից, 1-ը Քանաքեր Զեյթուն վարչական շրջանում վարչական շրջանի աշխատակազմի կողմից եւ Նորք Մարաշ վարչական շրջանում եւս վարչական շրջանի ղեկավարի աշխատակազմի կողմից իրականացվել է թվով 1 քանդման աշխատանքներ։ Քաղաքաշինության եւ հողի վերահսկողության վարչության կողմից հաշվետու ժամանակահատվածում իրականացվել են թվով 410 օբյեկտի այցելություն նախորդ շաբաթվա 480-ի համեմատ, որից թվով 65-ը նախորդ շաբաթվա 72-ի թեժ գծով 1-0 ծառայությունով եւ դիմում բողոքներով իրականացված այցելություններն են, իսկ թվով 345-ը նախորդ շաբաթվա 408-ի համեմատ շինարական օբյեկտներ, որոնք դասվում են 3-րդ եւ 4-րդ ռիսկանության աստիճաններին։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ես առաջարկում եմ ձեր զեկույցը դարձնենք 2 շաբաթը 1։ Պարոն Շավարժ Գրիգորյան, առաջարկում եմ մենք օրենսդրական իրավական համապատասխան փոփոխություններ առաջարկենք, մենք բազմաթիվ անգամ քննարկել ենք փոշու հարցը եւ նաեւ համապատասխան օդի որակի չափիչ սարքերի տեղադրման հարցը։ Իսկ կարծում եմ, որ մեր հիմնական նպատակը նույնիսկ պետքա լինի այդ ստուգումների արդյունքում ոչ թե գնալ տեսնել մարդը ցանցը դրելա այդ փոշու որսիչ թե ոչ, այլ նախ պարտադրենք, որ համապատասխան սարքերը լինեն շինհրապարակների մոտ, շինարարների կողմից տեղադրված, բայց մեր կողմից վերահսկվող եւ մեր ասած համապատասխան սարքերը, եւ ըստ այդ չափիչ սարքերից ստացված տեղեկատվության մենք արդեն համապատասխան որոշում կայացնենք, տուգանում ենք շինարարին թե ոչ։ Այսինքն, եթե ինքը շինարարը ոչ, պետք է հասկանալ նաև այդ չափերը, էլի այդ փոշու, ու վստահեմ փորձը կա, մեզ պետք է մի հատ սարք դնել, որը որ շինհրապարակին մոտ է լինելու, շաբաթվա ընթացքում փոշու հետ կապված սարքը հնարավոր թույլատրելի սահմանաչափից ավել թույլ տվեց, վերջ, տուգանվում է, այս պետք լինի տրամանվանությունը, էլ չընգնենք, էլի նայենք ցանցը ունի, ցանցը չունի, ոնց ուզում է թող կազմակերպի, թող գրագետ կազմակերպի, այդ զոնավորումն էլ կարճ ասած մի քիչ տենց
լուրջ աշխատանք է պետք անել, դրսի փորձ ուսումնասիրել, Տիկին Նորայի հետ, Մարտիրոսյան, ում որ պետք է ներգրավեք այս գործընթացում, եկեք այս ձևով լուծենք։ Պարոն Ավինյան, եւ Տիկին Մարտիրոսյանի հետ աշխատում ենք կահավորման մասով, իսկ հիմա ես ասում եմ, այդ կահավորման հատվածը կապենք հնարավոր տուգանքին։ Տուգանքի հետ կապված, փոշու հետ կապված արդեն լրիվ ձեր ասած դրամաբանությամբ ավականո որոշման նախագիծը պատրաստ է, սպասում ենք հաջորդ ավականո նիստին քննարկման։ Ես վստահ չեմ, որ իմ ասած դրամաբանությամբ, բայց խնդրում եմ մի հատ քննարկենք։ Քննարկենք, այսօր ձեզ նաև կներկայացնեմ նախագիծը։ Շնորհակալ եմ, հաջորդ։ Քաղաքապետարանի աշխատակազմի քարտուղարությանը զգողական 205 կատարման ժամկետ յուրաքանչյուր շաբաթ։ Հարգելի պարոն Ավինյան, տեղեկացնեմ, որ զանգերի սպասարկման եւ աջակցման բաժինն այս շաբաթ նույնպես աշխատել է հանգստյան օրերին։ Այս ընթացքում բաժինը ստացել է 195 զանգ, ապահովել ենք 100% սպասարկում։ Հաշվետու ժամանակահատվածի համար ունենք հետևյալ պատկերը. Ընդհանուր զանգերի քանակը 5858, որից սպասարկված է 1184-ը, որը կազմում է ընդհանուր զանգերի 20.2%-ը, նախորդ շաբաթվա համեմատ ավել է 8%-ով։ Սպասարկված զանգերից 741-ը առաջին զանգից պատասխանված է, որը կազմում է սպասարկված զանգերի 62.6%-ը, նախորդ շաբաթվա համեմատ ավել է 0.8%-ով, և ընդհանուր զանգերի 12.6%-ն է, նախորդի համեմատ ավել է 5%-ով։ Սպասարկված զանգերից 443-ը կատարված հետ զանգեր են, որոնք կազմում են սպասարկված զանգերի 37.4%-ը, նախորդ շաբաթվանից պակաս է 0.8%-ով, իսկ ընդհանուր զանգերի 7.5%-ը նախորդի համեմատ ավել է 2.8%-ով։ Այս համեմատականից պարզ է դառնում, որ ավելացել են առաջի զանգերից սպասարկված թվականակը, ինչպես նաև զանգերի պակասը պայմանավորված է առաջին զանգից պատասխանելու հանգամանքով։ Ինչպես նաև սպասարկել է 4 աշխատակից։ Զանգերի վերլուծության արդյունքում կազմվել եւ էլեկտրոնային փաստաթղթաշրջանառության համակարգ մուտքագրվել է 214 գործ, որից 122-ը կատարված է ժամկետում, 92-ը կատարման ընթացքի մեջ են, այս պարագայում ժամկետանց հանձնարարականներ չկան։ Հանձնարարականի երկրորդ մասով զեկուցեմ, որ 2023 թվականի հունիսի 5-ից հունիսի 9-ն ընկած ժամանակահատվածի համար հունիսի 9-ի ժամը 12-ի դրությամբ առկա են 302 չկատարված հանձնարարականներ, որոնցից 138-ը ճարտարապետության և քաղաքաշինության վարչությանն են, մնացած 164-ը այլ ստորաբաժանումներին։ Պարոն Ավինյան, արդեն ընթացքի մեջ է գործավարության ճիշտ կազմակերպման ուղղված իրավական ակտերի ընդունման գործընթացը, առաջիկայում արդեն ձեզ լրացուցիչ ստորաբաժանում առ-ստորաբաժանում տեղեկատվությունները կտրամադրենք։ Միաժամանակ համաձայն ձեր հանձնարարականի և հիմք ընդունելով գործավարության կարգը հաստատելու մասին գործող որոշման պահանջը, աշխատակազմի քարտուղարի շրջաբերական գրությամբ նախորդ ուրբաթ օրը ստորաբաժանումներին է ուղարկվել և այսու հետ յուրաքանչյուր ուրբաթ իրենց կտրամադրվի ժամկետանց և հաջորդ շաբաթ կատարվելիք հանձնարարականների մասին տեղեկատվությունն ի գիտություն։ Այսքան, շնորհակալ եմ։ Շնորհակալություն, Տիկին Յավրեան, ես ուրախ եմ, որ ունենք էական առաջընթաց և վստահ եմ, որ այս տեմպով աշխատանք շարունակելու դեպքում համապատասխան ավականու որոշումից հետո մենք թեժ գծի հարցը ամբողջապես որպես խնդիր կփակենք և թեժ գիծը կաշխատի այն ռեժիմով, որով որ պետք է աշխատի մեր թեժ գիծը, և բոլոր մեր վարչության պետերին և վարչական շրջանի ղեկավարներին ուզում եմ հիշեցնել, որ թեժ գծից ստացված զանգերը համարում ենք որպես հանձնարարական քաղաքապետի։ Հաջորդ։ Կոմունալ տնտեսության վարչությանը քաղաքային կայուն զարգացման ներդրումային ծրագրի ղեկավար Մարտիրոսյանին հսկողական 206 ձեռնարկել համապատասխան միջոցներ Երևան քաղաքում նոր աղբավայր կառուցելու ուղղությամբ և զեկուցել։ Պարոն Ավինյան, վերակառուցման զարգացման եվրոպական բանկի աջակցությամբ տեխնիկա-տնտեսական ուսումնասիրությունը իրականացվել է, հաշվետվությունը պատրաստ է, ներկայացվել է քաղաքապետարանին և կառավարությանը, ուսումնասիրել ենք, ընտրվել է արդեն ամենաօպտիմալ տարբերակը, որի վերաբերյալ ուրբաթորը տեղյակ ենք պահել կառավարությանը։ Իրենց կողմից դրական արձագանքի պարագայում կդիմենք վզեբին արդեն նախագծման փուլս մեկնարկելու համար։
բյուջեից մի փոքր դուրս էր, չէ՞, վերջնական առաջարկը։ Մոտավորապես 5 միլիոն ավել է, բայց մենք առաջարկել ենք 5 միլիոն ինչքանի մեջ, հա, 5 միլիոն։ 26 միլիոն գումար ունենք հասանելի, եւս 5 անհրաժեշտ է, խոսքը եվրոյի մասին է, բայց մենք առաջարկել ենք կառավարությանը հստակ բյուջետային վերանայման հարցին անդրադառնալ, մանրամասն նախագծման փուլը ավարտելուց հետո որտեղ հնարավորը որոշակի շեղումներ լինեն։ Շատ լավ, հաջորդը։ Քաղաքապետի խորհրդական Դանիլյանին զգողական 157 ձեռնարկել համապատասխան միջոցներ համատիրության մասին օրենքում փոփոխություններ կատարելու վերաբերյալ օրենքի նախագիծը շրջանառության մեջ դնելու ուղղությամբ եւ զեկուցել։ Պարոն Ավինյան, ես